Հոկտեմբերի 25-ից 26-ը Ախալքալաքի մունիցիպալիտետի Բեժանո գյուղի գործող պարային համույթը մասնակցեց Թբիլիսիում տեղի ունեցած միջազգային փառատոնին՝ Ջադիսնուրի խմբերի կազմակերպված ասոցիացիայի կողմից։ Պրոֆեսիոնալ խմբերի մասնակցությունից բացի Բեժանոյի պարային համույթը նույնպես առաջնային ու հաղթական արդյունքներով կատարեց իրենց պարային համարները և վերադարձան բարձր արդյունքներով։ Պրոֆեսիոնալ խմբերի կողքին էին նաև մեր գյուղական ակումբում գործող Բեժանո պարային համույթը, բայց չէին զիջում նրանց։ Ճիշտ է, ինչքան էլ որ դժվար էր, բայց եւ այնպես մեր մեծ աշխատանքի շնորհիվ մենք չէինք այնտեղ իրենց կողքին զիջում եւ մեր երեխաները երկու փառատոնի ընթացքում էլ պարգևատրվեցին Grand Prix, բոլոր երեխաները դիպլոմներով, մեդալներով, անսամբլին պարգևատրեցին գեղեցիկ հուշանվերով եւ Նա երկար տարիներ ապրել և ստեղծագործել է և մեծ ներդրում ունի պարի զարգացման գործում, իսկ այժմ տարբեր բեմերում։ Խումբը վերադարձավ համապատասխան նվերներով, իսկ պարուսույց Յուրա Յալոյանի համար նաև անակնկալ նվեր էին պատրաստել, իմանալով նրա կենսագրությունը։ Չնայած խնդիրների, նա կարողացել է հաջողությունների հասնել, հաղթել տարբեր մրցույթներում և ի վերջո արժանացել շքանշանի։ Մի քանի ամիս առաջ, ես որ ուզում էի կրթությունս նաև Վրաստանում շարունակել, Կուլտուրա ինստիտուտ եւ գնացի, այնտեղ լսեցին իմ կենսագրությունը, մտածեցին, որ պետք է պարգևատրեն ինչ-որ մի ձևով, քանի որ 2011 թվականից առ այսօր արվեստի մեջ եմ, ասին, որ լավ, դա կլինի անակնկալ։ Եւ այդ օրը ինձ համար նաև պատրաստված էր անակնկալ Վրաստանի Կուլտուրա ինստիտուտի կողմից, եւ երբ հանձնեցին մեր երեխաների մեդալները, ինձ անակնկալ կանչեցին բեմ եւ պարգևատրեցին Վրաստանում հայ եւ վրաց արվեստի զարգացման գործում մեծ ավանդի համար Ալան Բարիս արվեստի շքանշանով։ Ხოროგრაფიული ანსამბლი ბეჟანო, ახალქალაქის მუნიციპალიტეტის სტუმრები არის და სცენაზე ბატონი იურა, ბატონ თამას, ბატონო იურა, ია ილოიანი, ეს თქვენ. ქორეოგრაფიული ანსამბლი ბეჟანო, ხელმძღვანელი გაიანე ია ილოიანი, ქორეოგრაფი იურა ია ილოიანი, საერთაშორისო ფესტივალში მე მიყვარს თბილისი, მისეული წარმატებებისათვის. Ասեմ, որ սա առաջին շքանշանը չէր, դեռևս 2023 թվականին պարգևատրվել եմ Վրաստանի պարարվեստի միության կողմից հայ եւ վրաց պարարվեստի զարգացման գործում մեծ ավանդի համար Ամագդարիս շքանշանով։ Ասեմ, որ այս պարգևները շատ պարտավորեցնող են ինձ համար, պարգևները ստանում եմ տարիքի հետ եւ կատարած աշխատանքի շնորհիվ։ Ես իմ խորին շնորհակալությունս եմ ուզում հայտնել իմ աշակերտներին, իմ ծնողներին, քանի որ այս բոլոր փառատոնի ծախսերը հոգում էր մեր ծնողները։ Ջանք չխնայեցին, որպեսզի մեր երեխաները հասնեն մայրաքաղաք Թբիլիսիում եւ ունենան գեղեցիկ օր։ Ասեմ, որ մեր երեխաները պարելուց բացի նաև երկու օրն էլ ունեցան հագեցած էքսկուրսիա մեր Թբիլիսիում։ Շնորհակալությունս նաև ձեզ այսօրվա մեր գեղեցիկ միջոցառումը լուսաբանելու համար։ Սաները բացի Վրաստանի տարբեր վայրերում մասնակցելուց, նաև ցանկանում են մասնակցել ավելի մեծ բեմերի վրա ու նաև Վրաստանից դուրս տարբեր երկրներում։ Մասնակցեցինք մեր մեծերի խումբը, ինչպես նաև փոքրերի խումբը եւ երկու խմբերս էլ եկանք շատ մեծ հաղթանակներով, Grand Prix ենք շահել եւ արդեն ինչքան ժամանակ է հենց գալիս եմ Բեժանո պարային անսամբլ, որը շատ տպավորիչ է, քանի որ փոքրուց դեռ 4, դեռ 3 տարեկան էի, որ մասնակցում էի պարային անսամբլին եւ հենց այդտեղից էլ սկսվեց իմ մեծ սերը պարի նկատմամբ ու սկսեցի շարունակել, մինչեւ հիմա էլ շարունակում եմ ու հուսով եմ ապագայում էլի կշարունակեմ պարել։ Բոլոր պարողների ցանկությունն էլ շատ մեծ է, որպեսզի բացի հենց մեր երկրում պարելուց, պարենք նաև արտասահմանում եւ ունենանք շատ մեծ հաջողություններ։